Բարև հայեր ջան, այսօր միասին գուշակում ենք ֆուտբոլային թիմերի լոգոները։ Կոմենտներում գրեք, թե քանի հատը իմ հետ գուշակեցիք։ Գնացինք։ Paris Saint-Germain, ձախինն է, թե աջինն է։ Աջինն է, հաստատ աջինն է։ Հաստատ աջինն է, ասում եմ, մի նայ։ Այո։ Երկրորդը Chelsea։ Ձախինն է, թե աջինն է, աջինն է։ Ասա, որ աջինն է։ Այո։ Բարսելոնա, ձախինն է։ Ձախ, ձախ, ձախ։ Բարսելոնա, ձախ։ Այո։ Միլան, աջինն է։ Թե Ա, ճիշտ եմ ասում, աջինն է։ Manchester City, աջինն է։ Նավը դեպի ձախ էր գնում։ Աջինն է։ Այո։ Օ, լոսկը ձախինն է։ Ավելի շատ ձախին է։ Այո։ Ajax, աջինն է 100%։ 100% աջինն է։ Եթե համաձայն եք, կոմենտներում գրեք։ Փորձում ենք գուշակել ճիշտ լոգոն ֆուտբոլային թիմերի, գնաց։ River Plate, ձախին էսի դժվար է մի քիչ, բայց աջին է երևի։ Այո, ճիշտ է։ Հաջորդը։ Օ, շատ դժվար է իրականում, ձախին է երևի։ Արա չէ, էս մեկը սխալվեցի։ Բորուսիա Մյունխեն Գլադբախ աջինն է, հաստատ աջինն է։ Wolverhampton, էլի աջինն է, աչքերը կարմիր չի, հաստատ աջինն է։ Արսենալ, ձախինն է, ճիշտ է։ Հաջորդը։ Օ, ձախինն է, ինձ թվում է ձախինն է, ամբողջը դեղին, ճիշտ է։ Էս թիմը չգիտեմ ճիշտն ասած ընդհանրապես, բայց երևի թե ձախինն է։ Չէ, աջին, էս չգիտե էս ինչ թիմ է։ Վոլֆսբուրգ, ձախինն է։ Ճիշտ է։ Ֆուլհեմ ձախինն է միանշանակ։ Ռոմա աջինն է։ Ճիշտ է։ Ատլաս, էս թիմը չգիտեմ։ Չգիտեմ, չեմ կարա ասեմ էսի։ Էս թիմն էլ եմ հիշում մոտավոր, բայց երկուսն է կարա լինի։ Աջին է, լավ, օրինակ։ Չէ, աջինը չէր։ Բորնմութ, աջինն է հաստատ։ Հաստատ աջինն է, այո։ Օ, Վենեցիա, ձախինն է ինձ թվում է։ Ճիշտ է։ Ֆլումինենսե, օ, աջինն է ինձ, աջին է, աջինը շատ ավելի նման է իրականին, այո։ Գալաթասարայը ձախինն է, հաստատ ձախինն է։ Brighton, ձախինն է, դեպի աջ է թռնում ցիտը, այո։ Սենց լոգոները տրամաբանում էլ ես, էլի, աջինն է Ինտերը, տրամաբանությամբ էլ չի կարա ասենք սենց ձախ թռնի, չնայած եղավ որ հակառակն էլ եղավ, բայց ոնց որ ներքին ձայնը տասի, էսի օրինակ, ձախինն է, հա, ձախինն է, չէ, աջինն էր, տես, էսի արդեն խառնեցի, օ, այսի ոնց որ աջինն է, կարմիր կար մեջը, այո, Ֆրանկֆուրտ, ձախին է, հա, այո, այսօր էսքանը ժողովուրդ ջան, գրեք կոմենտներում թե քանի հատ գուշակեցիք ու անպայման բաժանորդագրվեք ալիքին, էսքանը։